Մեզ համար սահմանամերձ լինելը թպարտություն է եղել, որովհետև մեր պետության սահմանն ենք պահել, մեր գյուղի, մեր երկրի սահմանն ենք պահել։ Եվ սահման ինչքան եղել է առողջ, ինչքան եղել է ամուր, այնքան պետությունը եղել է ավելի ապահովված եւ ավելի ամրապնդված։ Ինչքան մենք մեզ թույլ պահենք, թե ներսում, թե դրսում, այնքան երկրի սահմանները կլի անհանգիստ եւ անխաղաղ պատերազմական կամ կիսապատերազմական իրավիճակում։ Ցավոք սրտի, հիմա մենք ապրում ենք այդ փուլում։ Նա ձերք է տալի, որ առանց պատերազմի, առանց բանի վերցնեն ես մեր պոստերը, որովհետև ստի մենք կարան Ղազախին ջարդենք, Ղազախի ռայոնին ջարդենք, նանք ցածրեն, մենք բարձրենք։ Ես տեղ մարդ չկա, որ պատերազմի մասնակցած չէ, լրիվ, 15 տարեկան երեխեք մեզ է սնարյադ են կրել, ստի չեն կարա գան քաշտան մեզ, չեն կարա քաշտան։ Ես ծնվել եմ Ոսկեպառում, ապրում եմ Ոսկեպառում, ես իմ հողը, իմ ջուրը ոչ մի չեմ տալու, այս տունը վառվել է, զրոյից նորից եմ սարքել, արդեն տարիքս է կրա 70 տարեկան, ես էլ ուր գնամ, ուր, որդի։ Սահմանին 7-րդ դարի եկեղեցին կանգնած է, այդ վկայություն, որ երբ մենք ստեղ գյուղ ենք հիմնել, Թուրքիան ընդհանրապես ստեղ չի էլ եղել, այսքանը տալ Թուրքին, ես էլի եմ շեշտում, դա ամենամեծ անարգանքն է, ինչքանը որ հասկանում եմ, Թուրքը մնում է Թուրք, Թուրքի նպատակը կռիվն է, Թուրքի նպատակը հային մորթելն է, հային ջարդելն է, ականջ կտրելն է, Թուրքի հետ խաղաղության լեզվով խոսելը անհնար է, եթե պտի յաթաղանի դեմ մենք գրչով պայքարենք, իմացեք, որ մենք պարտված ենք։ Ես ծնունդով ես գյուղացի եմ, ամուսնացել եմ ես գյուղում, երեխաններ եմ ունեցել, ապրել ենք, եկավ 90-ական թվականներին, արդեն այդ մի պատերազմը սկսվեց, փոքր երեխա ունեի այն ժամանակ, ուզեցանք ոչ գեղից դուրս գանք, մենք սա մեր պապական տունն է, իմ ծնողներն ստեղ են, իմ կիսուր կեսրարը ստեղ են, վերջ մեր հարազատները, մեր գերեզմանները, ջահել ախպեր եմ կորցրել, ասենք չէի ուզենա, որ նրա գերեզման թողեմ, միջև վերջ կպայքարենք, առիթ կլի, պետք կլի, աստված չանի, երեխանց կարողանենք, բայց մենք ստեղ ենք մնալու։ Ես ամենակ Ոսկեպառի հարց չի, ես ճանապարհը մենակ մերը չի, ես ճանապարհով բոլորն էլ անցնում են, Ռուսաստան ենք նմ, Վրաստան ենք նմ, միջպետական ճանապարհ է, մեզ համար այդ ճանապարհով հաց է գալի, ես հարց պետք է մեկն միշտ լուծում ստանա, սա սենց երկար չի շարունակվի ու մենակ մեր պրոբլեմը չի։ Ադրբեջանի նպատակները շատ վտանգավոր են, որովհետև նա ասում է, «Տուր իմա քոնը մի պահանջի, այս անպատվությունը անընդհատ զիջելու, անընդհատ խեղճ մնալու 20 թվից այս կողմ, այս բարդույթը մարդկանց արդեն հունից հանում է»։ Ասա 1918 թվականին, երբ մենք տահանջեցինք, եկանք Սարդարապատում ու Բաշապարանում Ղարաքլիցում կռիվ տվեցինք ու կանգնացրինք այդ նահանջը, այն ժամանակ Սարդարապատը նահանջի վերջը եղավ, թող այս անգամ էլ Ոսկեպառը լինի այս նահանջի վերջը։ Եթե դու մտածում ես, որ առհասարակ ստեղ ադրբեջանական հող է, վերև ներքևը, լավ, մենք էլ ունենք հողեր այնտեղ սահմանի Ղազախում, կամ առհասարակ էլ հողեր ունենք ադրբեջանական վերահսկողության տակ, պայքարի պահանջի այդ հողերը, ինքը չի պահանջում, ինքը միակողմանի գնում է զիջումների։ Փաշինյան նրբացրեց, որ պետք է անպայման զիջման գնանք այս տարածքների պահով, հակառակ դեպքում ադրբեջանը կհարձակվի մեզ վրա, իսկ եթե խելոք չգնանք, Թուրքիան էլ կհարձակվի։ Կռվավ ո՞ւմ է փորձում վախացնի մեզ, որ ծնված օրից արուն ենք տեսել, ծնված օրից կռիվ ենք տեսել, կրակոց ենք տեսել, պատերազմ ենք տեսել, ո՞ւմ։ Մեզ անհնար է դրանով ոչ վախացնի, ոչ էլ ահաբեկի, մենք ստեղ ոչ թողնելու ենք գնանք, ոչ էլ առհասարակ մտածել ենք, որ ելք չկա, պիտի ապրենք ու խաղաղ պայմաններում Թուրքիի հետ մենք չենք կարող ապրենք, ոչ մի պարագայում։ Մեր ինքնությունն ուզում են վերացնել, մեր գյուղը կանգնած է, որ չվերացնենք, ժողովրդներ ուզում չի Թուրք։ Գյուղացիները փորձեցին ապացուցել, համոզել, որ դա վտանգում է մեր տարածաշրջանի, մեր գյուղի, մեր ճանապարհների անվտանգությունը, ասավ, նոր ճանապարհ կսարքենք, որ դա հնարավոր չի, տեղ չկա, պետք կլինի թունել էլ կսարքենք, Ոսկեպառցիները տեսան, որ իրանց վարչապետ է առաջարկնում իրենց գյուղի անվտանգության հարցը, իրանց չի ամուտապեսում, դրա համար էլ այսօր
գյուղում այս վիճակն է։ Ինքը ոչ մի անվտանգային երաշխիք չի տալիս, որ կարաս այդ 4 գյուղը տալուց հետո մեր բնակությունը խաղապրի իրանց հետ։ Անհնար է։ Արցախում արունա թափվել ու այսօր Արցախից ընդհանրապես Արցախի հիմնախնդրից ընդհանրապես հրաժարվել է իր համար։ Ժեշտի կտորը ցույց է տալիս ու ասում է, այսօր այս սահմաններից դուրս մենք հավակնություններ չունենք։ Այդ էլ հո թուրքը չի ստիպում։ Երաբլորը ձեզ օրինակ, եթե որ մտածում ես, որ իրանց համար այդ հիմնախնդիրը գոյություն չունի, 18-20 տարեկան 5000 հոգի պարկացրեցին գետին անմեղ տեղը, 5000 հոգին պարկեց Երաբլուր, ու այսօր նրանց մասին չի հիշում, ասում է, մենք ստեղ հավակնություն չունենք այս տարածքից բացի, ու հանրադառն ենք ստեղ, հիմա ես ուզում եմ ստեղ տա, այն բնորանը, որտեղ որ ես ծնվել ու մեծացել եմ, որտեղ կա իմ պապիտատի գերեզմանը, իմ հարազատների գերեզմանը, ու այսօր փորձում եմ տա Թուրքին առանց որևէ մի պահանջի, այդքանից հետո ես ասեմ, նա իմ երկրի վարչապետն է, ես իրան հարգում եմ, չէ, ես իրան չեմ հարգում, սթաֆի, քանի դեռ ուշ չի, քանի դեռ ես մի հողակտորը, ես ես այն դարպասը տվա չի իրան, եթե տա ճանապարհը գբացի Երևան ու մնացածը, ու սրբության սրբոցը իմ համար Երաբլուրը, որ մի օր մտածեմ, որ կարա անցնի Թուրքին, այդ իմ համար ամենամեծ անարգանք կլինի, լավ է ես զոհվեմ, այդքանը տեսնեմ։ Իմ անունը Հերոս Մոնթեյանունից է, ինձ համար շատ մեծ պատիվ է այս անունը կրելը, մենք ստեղ ենք ծնվել, ստեղ ենք մեծացել ու ստեղից չենք գնալու, սա մեզ համար շատ հարազատ է։